շատ հանդարտ, եւ երբեմն նրան հաջողվում է դուրս գալ, երբ հիմա երևույթ, երբեմն չի հաջողվում։ Երբ որ չի հաջողվում, մագման սառչում է, քարանում, դառնում է քարեր, օրինակ տուֆ, բազալտ կամ գրանիտ, երբ որ հաջողվում է դուրս է գալիս մղանցքով, եւ մղանցքից մի փոքր վերև գտնվում է խառնարան, այս կողմը նշվում է ձագարաձև խառնարան, ստեղից ժայթքում է հրաբուխը եւ ստեղ կան հրաբուխի մեջ կան թունավոր նյութեր, գազեր եւ մոխրի ջրային գոլորշիներ, իսկ լավայի հոսքը մագման դուրս է գալիս գոլորշիներով եւ գազերով, գոլորշիները եւ գազերը վերանում են, իսկ լավայի հոսքը դուրս է գալիս։ Բարև ձեզ, ես 8-յա դասարանի Մերի Սաֆարյանն եմ։ Այսօր ձեզ կներկայացնեմ ֆիզիկայի հետաքրքրաշարժ փորձերը, բայց դա կազմում է ֆիզիկայի փորձերի մի հատվածը ընդամենը։ Մենք այսօր կուսումնասիրենք երեք թեմա՝ մթնոլորտային ճնշում, ռեակտիվ շարժում եւ էլեկտրական լիցքերը եւ հոսանք։ Քանի որ մենք ապրում ենք երկիր մոլորակում, իսկ երկիր մոլորակը շրջապատված է օդային թաղանթով եւ այդ օդային թաղանթը անվանվում է մթնոլորտ։ Իսկ մթնոլորտի կողմից գործածված ճնշումը երկրի մարմինների նկատմամբ կոչվում է մթնոլորտային ճնշում։ Ավելացնենք գույն, որպեսզի ավելի ակնթարթ երևա փորձը։ Անկախած նստած ես ասում եմ, ֆիզիկայի բանը ասա, որ ֆիզիկան պետք է ժամանակ բանանի, դրա ասում ես հələ քեզ մի հատ ասում եմ ինքն տալիս։ Ոտերս արտկազ է տալի։ Բացեք բաժակը, որպեսզի նրա մեջի օդը ավելի քիչ լինի, քան մթնոլորտային ճնշումը։ Բաժակի մեջ, քանի որ մթնոլորտի ճնշումը ավելի մեծ է, քան Ջուրը։ Սա։ Կլցնենք իր մեջ մի քիչ ջուր։ Հիմա մեկ վայրկյան, մեկ պայտ տեսնեմ։ Հիմա սա անցկացնելու ենք այս տոպրակի միջով։ Տեսնում ենք, որ եւ դրա պատճառով էլ արդեն ջուր թափվելու է։ Նայեք, թափվում է։ Ջուրը թափվում է, քանի որ սկսեց Ճնշումները խախտվեցին իրար։ տատանումներ։ Ապրեք։ Իր մեջ է։